Չլսված գնով ունիկալ մեքենա եմ բերել վաճառքի, գործարանային BMW X6 M Competition 2020 թվականի արտադրության, շարժիչը 4.4 լիտր, 625 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, գտնվում է իդեալական ու գործարանային վիճակում, անվայծերը դիմացը R21 են, հետևը R22 M, դիսկերը կերամիկային վենտիլյացիայով, ամենահագեցած տարբերակն է, լուսարձակները գործարանային BMW լազեր են, ունի պանորամային տանիք, մեքենայի բոլոր դռները նաև վակուումային են, ոչ մի բարձիկ վրան բացված չի եղել, դիմացի հատվածը բրոնապատ թաղանթապատված է, վաճառվում է շատ շտապ, դրանով է պայմանավորված այս գինը, սա էր ընդհանուր տեսնիմ, արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու շատ թարմ վիճակում, նստատեղերը սպորտային կովշեր են, կաշվեպատ էլեկտրակառավարվող բազում ֆունկցիաներով, բակովոյ պադդержկայով պովորոտներ մտնելու ժամանակ, հիշողության ռեժիմներով, ունեն նաև մերսման ռեժիմ, հայելիները ապակիները նույնպես, ունի նաև BSM համակարգ, այսինքն sleep զոնա, աուդիո համակարգը գործանային Bowers and Wilkins է, ունի նաև շատ գեղեցիկ M-ղեկ մուլտի լիպիստոկներով իր սկորստները փոխելու համար, նաև գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 44,000 կիլոմետր է, ունի նաև գեղեցիկ M պրիբոր, ղեկը նաև տաքացվող է, նաև ունի M1 և M2 ռեժիմներ, որոնք միացնելուց հետո մեքենան ուղղակի վերածվում է հրեշի, նաև շատ մեծ մոնիտոր, ետևի տեսադաշտի տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ 3D էֆեկտով, որտեղ մեքենան և իր շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, նաև ունի parking assistant, ունի նաև Apple CarPlay և Android Auto համակարգեր, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, նաև ունի Distronic համակարգ, որը ներառում է գծերի ճանաչումը, դիմացի մեքենան արգելակելու դեպքում ինքնուրույն արգելակելու հնարավորություն, ճանապարհային նշանների և հետիոտների ճանաչում, նաև բազում այլ ֆունկցիաներ, գեղեցիկ մոնիտորով կլիմատ կոնտրոլ, նստատեղերը և տաքացվող են, և սառեցվող, ունեն նաև մերսման ռեժիմներ, ժոյստիկով գեղեցիկ փոխանցմատուփ, դիմացի հետևի Parktronic համակարգ, auto hold, M mode, խլացուցիչները կառավարելու հնարավորություն, էլեկտրական ռուշնիկ, սրահի բոլոր դետալները գործարանային կարբոնից են, նաև ամբողջությամբ բրոնապատ թաղանթապատված, ունի նաև շատ մեծ պանորամային տանիք, վերխը սև է, սա սալոնի ընդհանուր տեսքը, ետևի նստատեղերը նույնպես տաքացվող են և ունեն առանձին կլիմատ զոնա։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։